Շատերը գնում են դեպի ծրագրավորման սեկտոր եւ սա հատկապես արհեստական ինտելեկտի համակարգերի եւ ծրագրավորման նորագույն ուղությունների համար ամենահարմարեցված նոթբուքերից մեկն է։ Սիրելի հետևորդներ, ողջունում եմ ձեզ, ժամանել են նոր տեսականի մոտ 40-ից 50 նոթբուքեր ժամանել։ Կարծում եմ շատ կհետաքրքրեն հատկապես նրանց, ովքեր որ պատրաստում են ինստիտուտ ընդունվել։ Ասենք այստեղ ունենք 40-միջուկ պրոցեսոր AMD Ryzen 5 եւ ունենք GTX 1650 տեսակարդ, բիզնես դասի նոթբուք է, շատ լավ որակի դիսպլեյ, Acer-ից է նորագույն մոդել, նախագծված, նախատեսված հիմնականում ծրագրավորողների համար եւ այն ստացել է 50000 դրամ զեղչ, այո, նոր խմբականակը 50000 դրամ ավելի մաչելի է, քան նախկինում է եղել, նրա գին ավելի մաչելի է, քան 400000 դրամը արդեն։ Եվ մենք մի փոքր նվերեն ունենք գնորդների համար, նրանք ովքեր որ այս խմբականակից կհասցնեն գնել, մենք մի ամբողջ լոտ գնել ենք, այսինքն մեծ քանակով գնել ենք հենց այս մի մոդելից, որպեսզի կարողանանք սուպեր գին ավելի մաչելի, քան Եվրոպայում ապահովենք հենց այստեղ Հայաստանում։ Եթե հետաքրքրում է, ապա դրեք կամ այցելեք մեզ, ասեմ որ եկել են շատ հզոր մոդելներ նույնիսկ վիդեո մոնտաժի համար, A3 պրոցեսորով համեստ, համատարբեր ավելի համեստ մոդելներ Apple-ից ունենք, շատ հետաքրքիր մոդելներ, բավական մաչելի, եւ ասեմ որ այստեղ Lenovo-ն նույնպես պատրաստ է ձեզ զարմացնել իր նորագույն մոդելային շարքով, որը թեթև է, որը շատ հարմար է, ինչպես տեսնեք, եւ ունի բավական լավ պարամետրեր նույնիսկ Photoshop designer-ի համար։ Էլի մոդելներ ենք ստացել, մի եթե հերիք չես ամենը ներկայացնելու համար, եթե հետաքրքրում է, այցելեք մեզ կամ կարող եք զանգահարել, հեռախոսով կարող ենք խորհրդատվություն անել, եւ մի խոսքով բոլորին հաճելի գնումներ, դուք նոթ եմում եք, ցանկացած հարցով ձեզ հարմար ձևով կապ հաստատեք մեզ հետ։